Դերասանուհի Լիկա Սալվանյանն Instagram-ի ռեջիստրի հատվածում հրապարակել է տեսանյութ, որում ասվում է, որ կանայք ֆինանսապես անկախ պետք է լինեն։ Անկախ նրանից, ով է հայրը, տամուսինը, դու պետք է լինես անկախ, այսպես է նշում տեսանյութում։ Հավելենք, որ Լիկան հանրությանը հայտնի դարձավ հարազատ թշնամի հեռուստասերիալից։ Սակայն վերջին տարիներին դերասանուհին չի երևում հեռուստաէկրաններին։ Հիշեցնենք, որ Լիկան ամուսնացել է 2019 թվականին, նրա ամուսինը դերասան Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի նախկին խորհրդական Աշոտ Սարգսյանն է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։